Sandra Sargent-ը բարձր է գնահատում Գյումրու տեխնոլոգիական կենտրոնի առկայությունը Գյումրիում, գոհեմնացել կառույցի տեսքից էլ ունեցած հնարավորություններից էլ։ Հատկապես ուրախացնող փաստն է արձանագրում, կենտրոնում արդեն տեխնոլոգիական հաջողություններ արձանագրած և հեղինակություն ունեցող ընկերություններ են հաստատված։ Ունենք ավելի քան 5 լաբորատորիաներ ճարտարագիտության, մուլտիմեդիայի և այլ ուղղություններով, ինչպես նաև կան արդեն 6 կազմակերպություն, որոնք նստած են այսինքն շենքում։ Որպես քաղաքապետ նաև ինձ համար հաճելի կլինի, որ ես նես մտնեմ և տեսնեմ, որ բոլոր լսարանները զբաղված են և մեր երիտասարդները զբաղված են այն կարևոր առաքելությամբ, ինչի համար կոչված է տեխնոլոգիական կենտրոնը։ Համաշխարհային բանկի արտասահմանյան ներկայացուցիչը նշում է, որ առաջիկայում շատ ընկերություններ իրենց մտավոր ներուժնիմի բերելու առիթ են ունենալու։ Հայտարարվելու են դրամաշնորհային ծրագրերի մրցույթներ միայն Գյումրու ընկերությունների համար։ Շարունակել ֆինանսավորումը, հատկապես առանձնացնելու ֆինանսական միջոցներ, ֆինանսավորելու միայն Գյումրիում, այսինքն ծրագրերին, ոչ թե հայաստանյան ծրագրերին, որոնք կմասնակցեն, ասենք, գյումրեցիները, ինչպես ուսումնական, այնպես էլ դրամաշնորհային ծրագրեր։ Համաշխարհային բանկը կշարունակի աշխատանքը հիմնականում ուշադրություն դարձնելով աշխատատեղերի ստեղծման խնդրին, ինկուբացիոն ծրագրերին տիրապետող մասնագետների պատրաստմանը։ Կարծում եմ, որ Գյումրու տեխնոլոգիական կենտրոնում իրականացվող ծրագրերի շրջանակներում կկարողանանք կյանքի կոչել այնպիսի գաղափարներ, որոնք հետագայում հնարավորություն կունենան ստանալ վենչուրային ֆինանսավորում։ Քաղաքապետ Սամվել Բալասանյանն ասում է, ինչքան շատ ծրագրեր իրականացվեն Գյումրիում, այնքան մեծ կլինի առաջընթացն այս ոլորտում։ Սամվել Բալասանյանը հյուրերին պատմեց, շինությունը, որի կառուցապատումից գոհ են մնացել, պատմաճարտարապետական նշանակության կառույց է և մտնում է Կումայրի արգելոց թանգարանի մեջ։ Ըստ ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի տնօրեն Բագրատ Ենգիբարյանի, շինարարական աշխատանքները մոտ 4 միլիոն դոլարի չափով ամբողջովին հատկացվել է Համաշխարհային բանկի կողմից։ Սամվել Բալասանյանն էլ նշեց, որ Գյումրու տեխնոլոգիական կենտրոնի հարևանությամբ գտնվող տարածքը մոտ 50 հեկտար տրվել է կենտրոնին արտադրական ձեռնարկություններ հիմնելու համար։ Գյումրիում պետք է ստեղծել ազատ առևտրի գոտի։ Դա ծրագիրը մշակման փուլում է գտնվում, բնականաբար դա մեծ ֆինանսավորում կպահանջի, դա պետք է դար մշակվի, պետք է հաշվարկարվի, պետք է ուղղությունները որոշվի, և ես կարծում եմ տեխնոլոգիական կենտրոնը այս մի տարիների ընթացքում սկսի աշխատել, նաև մեզ կհուշի այն հիմնական ուղղությունները, որոնք հետագայում նաև կընդլայնվեն այս շենքից դուրս։ Համաշխարհային բանկի ներկայացուցիչի խոսքերով Գյումրին մեծ ներուժ ունի նոր արարական գաղափարների կյանքի կոչման առումով։ Ձեր յուրօրինակ ճարտարապետությունը մտավոր հնարավորությունները համընկնում են։ Այս պարագայում հաջողությունն ապահովագրված է Համաշխարհային բանկն, այսուհետ էլ կշարունակի ֆինանսական աջակցություն ցուցաբերել այն գաղափարներին, որոնք հնարավորություն կտան նոր բացահայտումների, վստահեցրել է Սանդրա Սարջենտը։ Արմենուհի Մինասյան, Արթուր Մարգարյան, ազդարար։